16 բու հավատարմագրվել է եւս 4-ն առաջիկայում կստանան հավատարմագիր։ Ինչ է սպասվում գործընթացը ձախողած ուսումնական հաստատություններին։ Այլ երկրներում, այո, իրոք ընդունելությունը կանգնեցվում է։ Ինչպես լինել մրցունակ մասնագետ ամբողջ կյանքի ընթացքում։ Լինեուս համալսարանի ձեռներեցության եւ բիզնեսի պրոֆեսորը Երևանում եվրոպական փորձի մասին է պատմել։ Պետք է հասկանալ, թե որոնք են ավանդական մենեջմենթի առանձնահատկությունները։ Վերազինված 5 լաբորատորիաներ ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանում։ Ինչ սարքավորումներով են աշխատում ուսանողները գործնական պարապմունքներին։ Այնպիսի տարածքներ, որոնց հանդագրման համար մեկ խումբը կարող է ծախսել մինչև 10 օր, սարքավորումով հնարավոր է կատարել մեկ օրվա ընթացքում։ Բուհից աշխատաշուկ կամ մեկ քայլ տեղի ունեցավ երկրորդ միջբուհական աշխատանքի տոնավաճառը։ Ինչ են պահանջում գործատուները։ Մեզ պետք են գոնե մինիմալ տարական գիտելիքներ, որպեսզի մասնագետներն ունենան։ Կայացավ տարվա լավագույն ուսուցիչ մրցանակաբաշխությունը, ովքեր են 2015-ի լավագույն մանկավարժները։ Սկզբունքներ ունեցող անհատներ, որպես մեր երկրի հայրենասեր քաղաքացիներ, մեր ժողովրդի ազգասեր զավակներ։ Շախմատի 10-րդ օլիմպիադան մեկնարկեց։ Օլիմպիադայի մասնակիցների հետ զրուցել են կրթության և գիտության նախարարն ու շախմատի ակադեմիայի հիմնադիր նախագահը։ Շախմատի տանը նոյեմբերի 10-ին սկսվեց դպրոցական օլիմպիադայի 10-րդ առաջնության երկրորդ փուլը։ Մտքի խաղի մեկնարկին ներկա էր նաև կրթության և գիտության նախարարը։ Արմեն Աշոտյանը գոհունակությամբ է նշել, որ Հայաստանի հանրակրթական համակարգը առաջիններ աշխարում, որտեղ ներդրվել է շախմատը որպես պարտադիր առարկա։ Նրա խոսքով, եթե նախկինում այս օլիմպիադան դիտվում էր որպես մարզական, ապա այսօր արդեն այն կրթական առարկայական օլիմպիադա է։ Օլիմպիադային ներկա Հայաստանի շախմատի ակադեմիայի հիմնադիր նախագահ Սնվատ Լպուտյանն էլ հավելել է, որ ակադեմիան աշխարհի տարբեր երկրներից շախմատի դասավանդման փորձի փոխանակման բազմաթիվ առաջարկներ է ստանում։ Այս տարվա լավագույն ուսուցիչների անունները հնչեցին նոյեմբերի 10-ին։ Պարգևատրման արարողությունը տեղի ունեցավ Մայրաթոր Սուրբեշմիածնում։ Առաջին մրցանակի արժանացան Հայոց պատմություն առարկայի ուսուցիչ Մարինե Քոչարյանը Երևանի 182-րդ ավագ դպրոցից, Հայոց եկեղեցու պատմություն առարկայի ուսուցչուհի Ցողիկ Ստեփանյանը, ով դասավանդում է Մասիսի 5-րդ դպրոցում, Երևանի 116-րդ հիմնական դպրոցի Հայոց լեզու և գրականություն առարկա դասավանդող ուսուցիչներից Զարուհի Նիազյանը և քիմիա առարկա դասավանդող Սուսաննա Ալեքսանյանը Հրազդանի 2-րդ հիմնական դպրոցից։ Երկրորդ մրցանակ ստացան 10 մանկավարժներ Երևանից և մարզերից, ևս 14 ուսուցիչ արժանացավ 3-րդ տեղին։ Լավագույններին պարգևներ են հանձնել ամենայն Հայոց կաթողիկոսը և կրթության գիտության նախարարը։ 16 բուհ արդեն հավատարմագրվել է։ Եվս 4 բարձրագույն ուսումնական հաստատություն հավատարմագիր կստանա առաջիկայում։ Մասնագիտական կրթության որակի ապահովման ազգային կենտրոն հիմնադրամի տնօրեն Ռուբեն Թովչյանը հայտարարել է, որ մինչև 2018 թվականը հայաստանյան բոլոր բուհերը պետք է հավատարմագրվեն։ Սահմանված ժամկետում չհավատարմագրված բուհերում ընդունելությունը կդադարեցվի։ Ինչպես լինել մրցունակ մասնագետ ամբողջ կյանքի ընթացքում կամ սովորել։ Ժամանակակից աշխարհում գիտելիքն ու աշխատանքային որակները շատ արագ են հնանում։ Եթխորհրդային երկրների բնակիչները այս խնդրին հաճախ են բախվում։ Շվեդական աշխատաշուկայի առանձնահատկությունները բացահայտելու համար Հայաստանը եկել Եվրոպական կառավարման ակադեմիայի փոխնախագահ Լինեյուս համալսարանի ձեռներեցության և բիզնեսի պրոֆեսոր Հանս Լունդերբերգը։ Երևանյան առաջին հանդիպումը հայ-ռուսական սլավոնական համալսարանում է։ Դասախոսների և ուսանողների հետ այսօր քննարկեցինք, թե ինչպիսին է ժամանակակից աշխարհը, ինչ պետք է սովորել և ինչպես պետք է հասկանալ տեղի ունեցող փոփոխությունները։ Պետք է հասկանալ, թե որոնք են ավանդական մենեջմենթի առանձնահատկությունները։ Հայաստանի կրթական համակարգը բարձր մակարդակի վրա է, ինչն էլ հնարավորություն է տալիս նմանատիպ ծրագրեր իրականացնել։ Հանս Լունդերբերգի դասախոսությունը գործնական հմտությունների զարգացման մասին է։ Դասընթացը կրում է սովորելը որպես ձեռնարկատիրական գործընթաց անվանումը։ Հայ-ռուսական սլավոնական համալսարանի միջազգային բաժնի ղեկավարի խոսքով իրենց բուհը հետաքրքրված է ցկյանս կրթության հեռանկարով և ոչ ֆորմալ կրթությամբ։ Սյուզանա Շամախյանը ասում է, որ մտադիր են հաջորդ տարի կրթության և գիտության նախարարություն ներկայացնել հայեցակարգ, թե ինչպես պետք է ճանաչել ցկյանս կամ ոչ ֆորմալ կրթության արդյունքները Հայաստանում։
Մարդիկ, ովքեր որ հիմա միջին տարիքի են եւ ստացել են կրթություն, որը որ այլևս հնացած է կամ մասամբ հնացած է, օգնում են բուհերին զարգացնել նմանատիպ դասընթացներ այդ մարդկանց համար, որպեսզի օգնեն նրանց վերապատրաստվել կամ գտնել նոր աշխատանք կամ փոխել միգուցե մասնագիտական ուղղություն։ Եվրոպացի մասնագետները Հայաստանից բացի լինելու են նաեւ Վրաստանում եւ Ուկրաինայում։ Այցերը կազմակերպում են Սկյանս ուսուցման համագործակցության ընդհանուր հարթակի զարգացում տեմպուսային ծրագրի շրջանակում։ Եվրամիությունը ծրագրի ֆինանսավորմամբ փորձում է խրախուսել մրցակցությունը եւ աշխատանքային զբաղվածությունը այդ երեք երկրներում։ Ծրագրի կոորդինատոր Յան Այդենմարկը, համեմատելով երեք երկրների փորձը, նկատում է, թեև տարբեր են քաղաքական սոցիալ-տնտեսական վիճակները, բայց Սկյանս կրթության հարցը արդյական է բոլոր տեղերում։ Իհարկե իդեալականն այն է, որ բուհուն կրթություն ստանալով մրցունակ ես լինում ամբողջ կյանքում, բայց նորագույն տեխնոլոգիաների դարաշրջանում անընդհատ ստիպված են կատարելագործվել։ Մենք առաջարկում ենք շփվել հենց այդ տեխնոլոգիաները ստեղծող մարդկանց հետ և նոր մեթոդները ներդնել կրթության համակարգում։ Երկարատև կրթությանը զուգահեռ անհրաժեշտ են կարճատև ծրագրեր, որոնք կարող են լրացնել կրթության բացերը։ Ծրագիրն իրականացվում է արդեն 3 տարի, այն ադապտացվում է յուրաքանչյուր երկրում՝ հաշվի առնելով բոլոր առանձնահատկությունները։ Մի քանի րոպե և սենյակի 3D մոդելը պատրաստ կլինի։ Լազերային սկաները ինժեներական գեոդեզիայի լաբորատորիայի այս տարվա գլխավոր նորույթներից մեկն է։ Սարքը ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի ուսանողների գործնական պարապմունքները լիարժեք դարձնելու հնարավորություն է տալիս։ Ինժեներական գեոդեզիայի ամբիոնի դասախոսը վստահեցնում է, տարածաշրջանում միակն է, կիրառության լայն շրջանակ ունի։ Սրանով կարելի է և հանքերի բաց շահագործման ժամանակ հանքանյութի ծավալ հաշվարկել և ճարտարապետական հուշարձանների 3D մոդել ստանալ։ Մեկ վայրկյանում չափագրում է 1 միլիոն կետ։ Տեղադրելով գործիքի վրա և բերելով հարթաչափի, սարքավորումը հնարավոր է միացնել արդեն։ Ինքը սկզբում 360 աստիճան պտույտի միջոցով կարգավորում է կատարում, հասկանում է իր տեղադիրքը և ուղղությունը որտեղից, որ ինքը պետք է սկսի կատարել սկանավորումը, այնուհետև բարձր արագությամբ մեկ կայանը հնարավոր է սկանավորել սկսած 2 րոպեից մինչև 10 րոպեվա ընթացքում։ Անոթաճու թրջող սարքը եւս այս տարի է հայտնվել լաբորատորիայում։ Բացառիկ սարքը քարտեզագրման աշխատանքները հեշտացնում է մի քանի անգամ։ Դժվարամաչերի վայրերում 10 օրվատներ փոխարեն հիմա մասնագետները այս սարքի օգնությանն են դիմում։ Նույն գործը 1 օրում է անում։ Սարքը աշխատում է 75-ից 750 մետր բարձրության վրա։ Ճարտարապետականի ուսանողները արդեն օգտագործել են այն։ Եղվարդի ջրամբարն են նկարել։ Հնարավոր է դառնում դժվարամաչելի տեղերում կատարել գեոդեզիական չափումներ առանց մարդկային ռեսուրսների վնասի ենթարկելու, և բացի դա այնպիսի տարածքներ, որոնց հանդագրման համար մեկ խումբ կարող է ծախսել մինչև 10 օր սարքավորումով, հնարավոր է կատարել 1 օրվա ընթացքում։ Ապագա դիզայներ Տաթևիկը շաբաթը 1 անգամ է այստեղ լինում։ 3-րդ կուրսի ուսանողուհին իր ստեղծագործություններից դեռ այնքան էլ գոհ չէ, ասում է, որ կատարյալ քանդակ ստանալու համար ժամանակ է հարկավոր։ Ամենալավ դասերից մեկն է, որ հաճույքով գալիս ենք, որ ճիշտ այդքան կարող սաղի մոտ լավ չստացվի, մեկի մոտ լավ ստացվի, մեկի մոտ վատ, բայց մեկը ինքը ընդհանուր շատ հետաքրքիր առարկա է։ Արվեստանոցը ուսանողների համար դարձել է մասնագիտական հմտությունները զարգացնելու լիարժեք վայր։ Նորոգված և թարմացված սենյակում աշխատանքային բոլոր պայմանները ապահովված են։ Լավ լսարան ունենք, բոլոր տեխնիկական մասերով զինված, և ավելի սիրով են ուսանողները աշխատում այս լսարանում, տաճախելիությունը ավելի շատացել է։ Միայի լաբորատորիան անճանաչելիորեն փոխվել է։ Եվրոպական նորագույն սարքավորումների հետ աշխատել է նորույթ է նաև քիմիական գիտությունների տեխնացու Գոհար Հովսեփյանի համար։ Դասախոսը գիտի, որ հիմա փորձերը ավելի արդյունավետ են և ճշգրիտ։ Միայն թե ափսոսում է, որ ապագա քիմիկները նյութերի հետ անմիջական շփում հիմա ավելի քիչ են ունենալու։ Ունենք շատ ժամանակակից սարքավորումներ, որոնցով հնարավոր է որոշել հողում, ջրում, օդում ծանր մետաղների հետքային քանակներ, որոնք այլ մեթոդներով հնարավոր չէ որոշել։
Եվ ունենք բարձր արդյունավետ հեղուկ խրոմատոգրաֆ, որը հնարավոր է կատարել օրգանական նյութերի, բարդ օրգանական նյութերի անալիզ եւ որակական եւ քանակական անալիզներ նույնիսկ հետքային քանակներով։ Ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանում 2015-ը տեխնիկական վերազինման տարի էր։ Խորհրդային տարիներից մնացած գույքով եւ սարքավորումներով 21-րդ դարի ուսանողին կրթելը առնվազն ժամանակավրեպ էր։ ՎՀ կրթության եւ գիտության նախարարության աջակցությամբ այս տարի կարողացավ 5 լաբորատորիա արդիականացնել։ ՎՀ-ի ռեկտոր Գագիկ Գալստյանը նկատում է, որ լաբորատորիաների հիմնանորոգումը կրթությունը որակական նոր մակարդակի բարձրացնելու ճանապարհին կարևոր քայլ էր։ Բավարար չի միայն տեսական մասով ուսանողին հետաքրություն ստեղծել, որ նա կարողանա հետաքրությամբ լցվի դասերի նկատմամբ։ Դրա համար անհրաժեշտ են մի քանի այլ պայմաններ՝ լուսավոր լսարաններ, կահավորված տեխնիկաներով։ Ռեկտորի խոսքով ևս 7 լաբորատորիաների նորոգում եւ արդիականացում պլանավորում են հաջորդ տարի։ Եկող տարվա անելիքների շարքում Գագիկ Գալստյանը առանձնացնում է նաեւ գործատուների հետ պայմանագրերի ընդլայնումը։ Այս առումով հաջող է նաեւ անցնող տարին 60-ից ավելի պայմանավորվածություն արդեն կա։ ՎՀ-ի համար ևս մեկ կարևոր փորձություն Գագիկ Գալստյանի կարծիքով հավատարմագրումն է։ Ֆրանսիական ARS եւ իսպանական ԱՆԵԿԱ կազմակերպությունների շնորհած հավատարմագիրը գործելու է մինչեւ 2020 թվականը։ Բիզնեսի կառավարմամբ զբաղվող Այվազյան & Partners ընկերությունը աշխատանքի տոնավաճառների մշտական մասնակիցներից է։ Ընկերության փորձագետը պարզաբանում է. Սա հարմար վայր է ապագա հաճախորդներին հանդիպելու եւ բարեխիղճ աշխատող գտնելու համար։ Վահե Այվազյանը վստահեցնում է. աշխատող գտնելու համար հայկական ավանդական սկզբունքով չի առաջնորդվում։ Ես շատ խնամիներ ու բարեկամներ ունեմ ինքս, բայց մեր ընկերությունում ոչ մի բարեկամ ու բարեկամներ չի աշխատում։ ՎՀ-ից աշխատաշուկան մեկ քայլ խորագրով աշխատանքի միջբուհական տոնավաճառը կազմակերպվում է երկրորդ տարին։ Մայր բուհից հետո գործատու աշխատող հանդիպման վայր Հայաստանի ազգային ագրարային համալսարանն է դարձել։ Աշխատանքի տեղավորման եւ խորհրդատվության բաժնի վարիչ Լուսինե Մնացականյանի խոսքով, սա առաջին հերթին աշխատանք գտնելու հնարավորություն է ՎՀ-ի շրջանավարտների համար, սակայն օգտվում են նաեւ ուսանողները։ Տարիների ընթացքում շուկայի պատկերն ու կարգախոսները փոխվել են։ Հիմա արդիական է աշխատել գործատուի համար սովորիր քեզ համար սկզբունքը։ Գործատների հիմնական պահանջներից մեկը լինում է ցանկությունը, մոտիվացիան ուսանողի կամ նորավարտ շրջանավարտի, որպեսզի ինչ-որ մի բան անեն, սովորեն։ Grandmaster ընկերության կադրերի բաժնի պետն էլ է ընդդում։ Իրենք պահանջում են մինիմալ գիտելիքներ, պատրաստ են աշխատել նորավարտների հետ եւ իրենց փորձը փոխանցել։ Աշխատաշուկայում շատ մասնագետների է փնտրում։ Տպագրիչներ, տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետներ, գրաֆիկական դիզայներներ։ Մեզ պետք են գոնե մինիմալ տարական գիտելիքներ, որպեսզի մասնագետներն ունենան։ Հետագայում մենք ինքներս պատրաստելու, վերալիզինելու իրենց գիտելիքները։ Դավիթ Սարգսյանը իր գիտելիքների եւ կարողությունների մասին պատմող թուղթը մի քանի գործատուի մոտ է թողել։ Ագրարայինի երկրորդ կուրսի ուսանողը հույս ունի, որ մենք ձեզ կզանգենք արտահայտությունը այս անգամ չի հնչի որպես քաղաքավարության դրսևորում։ Այստեղ հիմնական եկածները ուսանողներին են գործ առաջարկում, որպեսզի ուսանողները իրենց էլ ավելի լավ զգան։ Երիտասարդական ակումբների Դաշնություն հասարակական կազմակերպությունը երիտասարդներին պրակտիկայի առաջարկում տարբեր ոլորտներում։ Կազմակերպության գլխավոր քարտուղարը գոհ է այսօրվա հոսքից։ Մենք սիրով վերցնենք իրենց տվյալները, անպայման կկապվենք իրենց հետ եւ կներգրավենք մեր աշխատանքներում։ Մի քանի գործատուի առաջարկ ուսումնասիրել, բայց միայն մեկի մոտ ինքնակենսագրական է թողել Նարինե Մանուկյանը։ Մասնագիտությամբ ագրոէկոլոգ է, ամբողջ աշխարհում շատ պահանջված մասնագիտություն է, բայց Հայաստանում դժվար է գործ գտնելու հենց սկզբից գիտեր։ Բնապահպանությունը, գյուղատնտեսությունը շատ հետաքրքրող ոլորտներ են, այդ պատճառով հենց ընտրեցի այս մասնագիտությունը, ոչին հայտով։ ՎՀ-ից աշխատաշուկան մեկ քայլ աշխատանքի տոնավաճառի գործակցության հուշագրին միացել է 9 ՎՀ։ Այս տարի տոնավաճառին մասնակցում է 60-ից ավելի ընկերություն։ Միջոցառման գլխավոր կազմակերպիչը Հայաստանի երիտասարդական հիմնադրամն է։